Երևանում ապամոնտաժվում են քաղաքաշինական նորմերին չհամապատասխանող մայթերին, կանաչ գոտիների փոխարեն բնակելի շենքերի դեմ դիմաց տասնամյակներ շարունակ գործող ապօրինի բենզալցակայանները։ Դրանց մեծ մասը կառուցված են համայնքային հողատարածքների վրա առանց համապատասխան թույլտվության։ 2023 թվականի հունվարի 1-ից այլևս որևէ ապօրինի շինություն առևտրային թույլտվություն չի ստացել։ Դա արգելվել է ավականու որոշմամբ եւ համապատասխան նորմատիվ իրավական ակտերով։ Քաղաքացին ծանուցվում է տեսչական մարմնի կողմից կասեցվում է նրա գործունեությունը եւ քաղաքապետարանի աշխատակազմի կողմից իրականացվում է քանդում։ Տվյալ լցակայաններում ռեզերվուարները տեղակայված են վերգետնյա տարբերակով, որոնք քաղաքային բնակավայրերում անթույլատրելի են, ինչպես նաև առկա են փողոցների հատման հատվածներում ոչ համապատասխան վայրում տեղակայումներին անվտանգության կղզյակների բացակայությանը եւ մի շարք այլ խախտումներ։ Տնտեսվարողների մի մասը համագործակցելով համայնքի հետ սեփական ուժերով է նախաձեռնել ապամոնտաժումը, մյուսները համաձայն չեն քաղաքային իշխանության որոշման հետ, թեև արդեն տևական ժամանակ գործունեության թույլտվություն չունենալով շարունակել են աշխատել։ Ինչն է հիմք հանդիսացել, որ թույլտվությունները չեն տրվել, եթե տարիներ շարունակ միջև այդ թույլտվությունները համապատասխան տրվել են։ Համայնքային հողակատարի վրա տարիներ շարունակ գործել է առանց որևէ իրավական փաստաթղթի բենզալցակայան, որը գտնվում է 68 հատվածի սահմանափակումների մեջ։ Նշանակում է գազոնները, մայթերը, կոմունիկացիաները, որտեղից ունեցնում են դրանք, ենթակա չեն ոչ սեփականաշնորհման, ոչ նմանատիպ ձևով օգտագործման։ Ապամոնտաժումից հետո համայնքային հողատարածքները կբարեկարգվեն, կկանաչապատվեն ու կվերադարձվեն քաղաքի բնակիչներին։ Մենք միշտ անհանգիստ ենք եղել տարածքում այսպիսի բան ունենալու համար։ Երեխաները տանցնում ես, չգիտես որ բան Եվ անվտանգության տեսակետից և ընդհանրապես ճիշտ են անում, որ հանում են։ Երևանի քաղաքապետարանի նախաձեռնությամբ մեկնարկած գործընթացը լինելու է շարունակական։ Ապօրինի կառուցված ու սահմանված չափորոշիչներին չհամապատասխանող բոլոր բենզալցակայանները հերթով ապամոնտաժվելու են։